Ամտանության խորհրդի 5 մշտական անդամներից 3-ի նախագահները 5 անգամ այս ընթացքում ասել են, որ Արցախի ինքնորոշումը պետք է իրականացվի Մատիդյան սկզբունքների հիման վրա, այդ 3 սկզբունքների եւ նրանց հետ կապված 6 տարերի միջոցով։ Հարցի առաջանում, այդ մարդիկ, այդ պետությունների ղեկավարները իրենց բազմահազարանոց իրավաբանական խորհրդատուների հետ միասին չգիտեն այն խնդրեմը, որ այսօր խիստ որոշակի նպատակներով ուրակարգի ուզումը ցնել վարչապետի Աթորոս Բայսնավանձը, գիտեին և գտնում են, որ այդ գործընթացը համապատասխանում է հենց այդ սկզբունքներին։ Երբ իր այդ նույն անձի կողմից հիշատակված հանդիպման ժամանակ Պուտինը, Լուկաշենկոն ու Նազարբայևը ասում էին, Ալիևը արդեն համակերպվել է, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, համաձայնվիր այն նախագծին, որը 19 թվականին ճիշտ ներկայացված է, Լուկաշենկոն, Պուտինը, Նազարբայևը չգիտեին այդ խնդրեմը, երբ գիտեին։ Եվ գիտեին ու գտնում են, որ դրանք հենց ճիշտ համապատասխանեն այդ սկզբունքներին։ Երբ Ալիևը ասում էր, որ փակ դռներ վիրի հետևում, իրեն ստիպում էին, որ ճանաչի ինքը դռները Ղարաբաղի անկախությունը, ինքը չգիտեր այդ սկզբունքի մասին, գիտեր ու համոզված էր, որ դա համապատասխանում է հենց այդ սկզբունքին։ Երբ այդ ողբերգական 44-օրյա պատերազմից հետո ինքը ասում էր Լաչինում կանգնած, որ Ադրբեջանի համար ամենանպաստավոր լուսման պարագայում Լաչինը և Քելբաջարը միշտ մնալու են Հայաստանի կազմում, ինքը չգիտեր այդ սկզբունքի մասին, իհարկե գիտեր, և ինքը գտնում էր, որ այդ սկզբունքի հետ համապատասխան ու համահունչ է գնում այն բոլոր գործընթացները, որոնք բերում էին անկախացման Արցախին։ Հիմա հարց է առաջանում, եթե Վարչապետի Աթորը Զբաղեցնովանձը ևս գիտի այս պատմությունները, որ մասին ասացի, ինչու է ինքը այդ հարցը հիմա բարձրացնում, ինչու այդ կեղծ օրակարգը մտցնում շրջանառության մեջ, ինքը ինչ գժիտեղ է դնում այդ բոլոր պետությունների ղեկավարներին, թե ինքը իրենը գժիտեղ է դնում, ինչպես մի անգամ արդեն արել է իր խոստովանության համաձայն, թե հասարակությանն է փորձում գժիտեղ դնել այ իմ այսօրվա խոսքի ժամանակ, երբ ես ասեմ մանիպուլացներ, կեղծ օրակարգ ձևավորել, դուք մտքում հիշեք, որ դա նույնն է, ինչ որ հասարակությանը գժիտեղ է դնելը։ Ես կարծում եմ, ինքը հասարակությանն է մանիպուլացնում, և որպեսզի հասկանանք, թե ինչ նպատակ է ինքը հետապնդում այդ կեղծ օրակարգը շրջանառության մեջ դնելուց, պետք է մի քանի դրվագի ևս անդրադառնանք։ Տեսեք, ինքը ասում է, ակնհայտ չի արդյոք, որ Ադրբեջանը երբեք չէր համաձայնվի Արցախի անկախացմանը, և այդ հանրաքվեն ինքը կնշանակեր դիցուկ 100 տարի հետո, կամ կհամաձայնվեր նշանակելու։ Ինքը չգիտի արդյոք, որ որևէ ինքնորոշվող երկիր չի անկախացել մետրոպոլիայի համաձայնությամբ, իհարկե գիտի, բայց էլի հարց է առաջանում, եթե դա ինքը գիտի, որ և Արևելյան Թիմորը և Կոսովոն անկախացել են մետրոպոլյաների կանքին հակառակ, ինչու է այսօր այդ հարցը սրում, ինչու այդ հարցը բարձրացնում, ինչու այդ կեղծ օրակարգը, իսկ հիշում եք ես ինչի ասում կեղծ օրակարգի սինոնիմի հետ, մտցնում օրակարգը, դրա մասին մենք խոսենք որոշ ժամանակ անց, ու խոսքի վերջում։ Ինքը չգիտի, որ երբ անկախացման գործընթացը մետրոպոլյան փորձում է ընդհատել բիրտ ուժի կիրառման վրա է հասնում գործընթացի ավարտը և միջազգային հարությունը ճանաչում է անկախացող երկրին, ու դրանով պրոցեսը ավարտվում է, այդպես եղել է Արևելյան Թիմորում, այդպես եղել է Կոսովոյում, և այդպես լինում է նաև Հայաստանում, դուք բոլորը պետք է հիշեք 44-րդ հանրապետության 4-րդ պատերազմի ժամանակ, ինչպես հանրապետության 3-րդ նախագահը հրավիրեց օտարերկրադեսպանին և ասեց, որ եթե այս պրոցեսը շարունակվի, ապա Հայաստանը կճանաչի Արցախի անկախությանը,
տրամաբանորեն, եթե վելով նախոր դեպքերին միջազգային հանրությունը եւս առնվազն անտարության խորհրդի 3 մշտական անդամները եւս կճանաչեն, որտեղ ինքը Ադրբեջանը խախտում է 3 հիմնական սկզբունքներից մեկը՝ ուժի եւ ուժի պարտադրքի չկիրառումը։ Եվ դա է նաեւ պատճառը, որ Ադրբեջանը իսկույն վազեց Մոսկվա եւ խնդրեց, որպեսզի հրադադարձակերպվի։ Եվ այստեղ երկու հարցն է առաջանում։ Երբ արդեն 44 օրյա պատերազմի ժամանակ այդ հնարավորությունը կար մի անգամից ճանաչելու Արցախի անկախությունը Հայաստանի կողմից, երբ օդում կախված խիստ հավաստի տեղեկությունների համաձայն Մոսկվայում այդ ժամանակվա մեր արտաքին գործերի նախարարին հորդորում էին ճանաչել Արցախի անկախությունը, եւ դրան բնականաբար պետք է հաջորդել այն պրոցեսը, որը ես ասել եմ, որ եղել է Արևելյան Թիմորում, Կոսովոյում, որի կիրառման սպարտալիքի տակ Ադրբեջանը կասեցրեց իր ռազմական գործողությունները 4-րդ պատերազմի ժամանակ։ Հայաստանը դա չարեց։ Ավելին, պատերազմից ավելի ուշ Պուտինը հրապարակորեն նախատեց Հայաստանի իշխանություններին, որ իրենք կորցրել են Արցախը ճանաչելու այդ պատեր առիթը, որը նորից են կրկնում։ Չափազանց իրարելի է նման պայմաններում, երբ մետրոպոլիան անցնում է ագրեսիայի։ Եվ էլի հարցի առաջանում, ինչու չարեց։ Պատասխանը մեկն է, որովհետև, ինչպես ես արդեն ասեցի, 18 թվականի գունավոր հեղափոխությունից հետո Հայաստանի իշխանությունները զավթել են թուրք-ադրբեջանական գործակալները։ Հաջորդ թեզը, որ ինքը էլի դնում է շրջանառության մեջ, դա ազգերի ինքնորոշման իրավունքի եւ տարածքային ամբողջականության իրավունքի սկզբունքներն են։ Ասում են, որ այս գործընթացը միշտ մնացել է այդ երկու սկզբունքների զուգահեռ կիրառմամբ։ Եվս մանիպուլյացիա, եւս կեղծորակար, որի մասին բազմիցս խոսվել է, կան այդ մասին գիտական հրապարակումներ, կան գրքեր, որոնք գրված են այդ մասին, կան ՄԱԿ-ի կանադրություն, որտեղ հստակ գրված է, որ այդ երկու սկզբունքները իրար չեն հակասում։ Շատ պարզ պատճառով, որովհետև տարածքային ամբողջականության սկզբունքը կիրառվում է ՄԱԿ-ի անդամ երկրների նկատմամբ, իսկ ինքնորոշման իրավունքի իրացումը իրացվում է ինքնորոշվող կախացող ժողովրդի կողմից մետրոպոլիայից։ Եվ այս պարագայում ակնհայտ է այն հարցի պատասխանը, եւ դա շատ հստակ ձևակերպել է Բեռնար Ֆասիեն 2008 թվականին, երբ այդ Մադիդյան սկզբունքների որդեգրումից հետո երանահագաղողները գտնում էին Ադրբեջանում, եւ ադրբեջանական լրագրողը հարցը ուղղեց պարոն Ֆասիեին։ Ինքը ասաց, ինչպես կարելի է այս երկու սկզբունքները կիրառել Լեռնային Ղարաբաղի պարագայում, եւ Ֆասի պատասխանեց շատ հստակ, եւ համոզված եմ, որ բոլորը, նույնիսկ այն մարդը, որ այսօր զբաղեցնում է վարչապետի անդորը, դա փայլուն գիտի։ Ինքը ասեց, որ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը բարդ կոնֆլիկտ է։ Ինքը իր մեջ ներառում է երկու առանձին կոնֆլիկտներ։ Առաջին կոնֆլիկտը ինքնորոշվող Արցախի եւ Ադրբեջանի կոնֆլիկտն է, եւ երկրորդ կոնֆլիկտը Հայաստանի եւ Ադրբեջանի կոնֆլիկտը։ Եվ ահա առաջին կոնֆլիկտը լուծվելու է ազգերի ինքնորոշման իրավունքի սկզբունքի հիման վրա, երկրորդ կոնֆլիկտը Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ լուծվելու է տարածքային ամբողջականության սկզբունքի հիման վրա, որովհետեւ կան այնտեղ տարածքներ, մասնավորապես մեր Արցախի տարածքը, որը այսօր գտնվում է Ադրբեջանի ենթակայության տակ։ Եվ հետևաբար ինքնորոշման իրավունքի իրացման կողքը, որպես կիրառելի սկզբունք դնել տարածքային ամբողջականության սկզբունքը, ես չեմ կարող համաձայնել որևէ պարագայում, որ դա տգիտության դրսևորում է։ Դա կեղծորակարգ շրջանառության մեջ դնելու նպատակ է հետապնդում։ Եվ նույնց եմ գտնում, մենք մեր խոսքերում միևս մի անգամ կանդրադառնանք, թե ինչի շտարինակ կերտորակարգի ձևավորումն է եւ ուղեգնում այս նպատակի իրականացումը։ Եվ հիմա ես ուզում բերեմ մի քանի փաստեր, որոնք լրացնում են այն տեսակետը, որը ես քիչ առաջ փորձեցի
շարժեր։ Լսեք, 1920, 21 թվականներից ես կբերեմ երկուական մեջբերումներ և կարծում ձեզ համար շատ ակնհայտ կդառնա այն դինամիկան, որով 18 թվականին արդեն ինքնորոշման իրացման դրանը հասած արցախյան խնդիրը գահավիժեց։ 19 թվականին վարչապետի Սեվանին դրվեց այն բանակցային փաթեթի վերջնական տարբերակը, որը 19 թվականին ձևավորվել էր նախորդ բոլոր 11 տարիների աշխարհի արդյունքում։ Եվ այդ նույն 19 թվականին այդ վարչապետի Արթուր Զովասնյանը անձը ասեց, որ ինքը բանակցությունները սկսում է իր զրոյական կետից։ Ֆիքսեք այս։ Կար փաթեթը, ինքը ծանոթեր փաթեթին և ասեց, սկսում է իր զրոյական կետից։ 20 թվականին ինքը ասեց, որ բանակցում եմ այն, ինչ որ հարմար եմ համարում։ Ուղղակի շարունակությունը այն երկու փաստերի, որը ես ասեցի։ Եվ նույն 20 թվականին ինքը ասեց, ցանկացած ժամանակ ես կարող եմ վերադառնալ այն բանակցային փաթեթին, որը թողել է ինձ նախորդ իշխանությունը։ Սուտ, որևէ ապացուցման կարիք չկա, որտեղ այն ողբերգությունը, որ այսօր մեր աչքի առաջ է, հենց իր սխալ բարի երևի տեղին չի, միտումնավոր ազգակործան քաղաքականության հետևանքն է, որը մենք այսօր տեսնում ենք։ Եվ երկու փաստ 20 թվականից, այդ ողբերգական 44-օրյա պատերազմից հետո ինքը հրապարակեց հոդված 44-օրյա պատերազմի նախադրյալների վերտարությամբ, որտեղ ամբողջ մեղքը գցում էր նախորդ իշխանությունների կողմից վարված քաղաքականության վրա Արցախի ինքնորոշման իրավունքի ոլորտում։ Ընդհանրապես 10 օր հետո համանախագահ Ռուսաստանի համանախագահ Միսկի փոխ Ռուսաստանի համանախագահ Պապովը հրապարակեց հոդված ավելիշտ հարցազրույց, որը այսօր էլ գտնվում է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հայքեջում, որտեղ հստակ արձանագրեց, թե ինչ ժառանգություն է դրվել 19 թվականին վարչապետի Սեղանին, և թերևս հիմա հարկ է շատ կարճ անդրադառնալ դրան։ Առաջարկվում էր խնդրի լուծման փուլային տարբերակ, և ընդ որում հենց այս տարբերակի մասին էին Պուտինն, Ազարբայևը և Լուկաշենկոն համուզում վարչապետի Արթուր Զովասնյանով անձին, որից հրաժարվելով ինքը իր խոսքերի համաձայնին դրեց իր խոսքերով գժիտեղ, և ահա թե դրա արդյունքում մենք ուր հասանք։ Համաձայն այդ սկզբունքների առաջիքում պետք է Արցախը ստանար միջանկյալ կարգավիճակ, ընդ որում այդ միջանկյալ կարգավիճակը նկարագրված էր, նա պետք է կարողանար ձևավորել իր իշխանության բոլոր թևերը, պետք է ունենար բանակ, պետք է կարողանար մասնակցել ԵԱԿ նիստերին, որը գործնականում լրիվ անկախպեության շատ մոտ է, որպես այդ տարածքը կոչվի, այդ ինքնորոշվող ժողովուրդը կոչվի լիարժեք պետություն, ինքը այդ 5 տարածքից հետո պետք է մնային Լաչինի և Քելբաջարի շրջանները Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակին համապատասխան, և այդ իրավիճակը պետք է շարունակվեր այնքան, մինչև պետք է տեղի ունենար հանրաքվեն։ Հանրաքվեի արդյունքում նախ պետք է շեշտել շատ կարևոր հանգամանք, որ այս միջանկյալ կարգավիճակը ընդունում էին բոլոր երկրները, ոչ միայն Հայաստանը, ոչ միայն Ադրբեջանը, այլև ԵԱԿ-ը անդամ երկրները, և որ ամենակարևորն է Մինսկի խմբի համախաղողները, որոնք ամտակության խորհրդի 3 անդամներ են, 5-ից 3-ը։ Եվ երկրորդ փուլում, երբ տեղում հարակվե, ընդորում հարակվեի դրվող հարցը որևէ կերպով սահմանափակված չէր, անկախ նրանից, թե ինչ ասում այսօր վարչապետի Արթուր Զովասնյանը բարդը, Արցախը եղել է, անկախ Ադրբեջանի կազմում թե չէ, այդ բոլոր մարդիկ գիտեին, թե ինչ էին անում, Արցախը պետք է իրականացնել հարակվե, որտեղ հարակվեին պետք է մասնակցեին բնակցությունը 88 թվականի համամասնություններով, և
հարցակվի դրվող հարցը որով սահմանապակված չէր։ Եվ այս մասին գիտեր իհարկե նաև Ալիևը, գիտեին բոլորը, թե ինչով է ավարտվելու այդ հանրաքվեն, նա կարող է ավարտվել երկու տարբերակներից մեկով, կամ անկախ պետությունների հռչակում Արցախը, կամ ինքը միանում էր Մայր Հայաստանին։ Եվ այդտեղ ևս արձանագրված էր, որ միջազգը, որով պետք է ինքը միանար, որտեղ այդ երկու վերջաշրջանները, Լաչին և Քյուրբաջարը պետք է հանձնվեին Ադրբեջանին, Լաչինի միջազգը պետք է լիներ 20 կիլոմետր լայնությամբ։ Սա էր, և այս փաստի հրապարակումից հետո վարչապետի Աթոռը Զբաղեցնող անձը ըստերության դադարեց դրա մասին խոսել։ Եվ անդրադառնանք նաև այդ իր ելույթից հետո, կամ հենց ելույթի ժամանակ և ելույթից հետո արտահայտված երեք գաղափարներին։ Հիշում եք, թե ինքը ինչպես ասեց, որ 19 թվականին իմ զորական կետությունը ուզում սկսեմ, ասեց հաջորդ տարի, թե ինչ ուզում ենք բանակցում ենք, և ահա օրեր առաջ ինքը ասեց, որ ես ընդհանրապես չեմ բանակցել, ես ժամանակ չեմ ունեցել բանակցելու։ Գիտեք, այս մարդու մոտ իրեն բռնացնել հակասական մտքերի վրա աշնորհակալ գործ է, որտեղ ինքը չի դրանց անարման զգում, կարելի ասել, որ այն ինքը ինչ որ իր մասին ասում էր գժի տեղը դնել, միգուցե դա իր մոտ սովորություն է դարձել, բայց մի խոսքով ակնհայտ է, որ դրան իրեն բռնացնել իր հակասական մտքերի մեջ երկե հեշտ է, բայց որևէ ազդեցություն իր վրա չի գործում։ Սակայն ինչ ասեց դրանից հետո Ալիևը, ժամեր հետո, ասեց, Հայաստանը պետք է ընդունի, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Այ հիմա տեսեք, թե ինքը որտեղից էր սկսել իր այդ կեղծ օրակարգը, և ուր հասավ այդ կեղծ օրակարգը Ալիևի շուրթերում։ Դժվար է պատկերացնել, որ սա համաձայնեցված չէ, դժվար է պատկերացնել։ Ինչու է դժվար պատկերացնել, որովհետև չկի մոռանանք, որ հենց 18 թվականին Ալիևը ասեց, որ ինքը շատ մեծ ներդրում է ունեցել Հայաստանում իշխանապետության իրականացնելու մասին, կան ուտում կախված հավաստի տեղեկություններ, թե ինչպես այդ հեղափոխության մեջ մեծ ֆինանսական ներդրում են ունեցել և Թուրքիան և Ադրբեջանը։ Չպետք է մոռանանք, ինչպես 20 թվականին խայտառակ այդ կապիտուլյացիոն հայտարարությունից հետո Ալիևը և Էրդողանը ասին, որ եթե Փաշինյանի իշխանությանը վտանգ սպառնա, ապա իրենք պատերազմական գործողություններ կիրականացնեն Հայաստանի նկատմամբ, եկեք ես ամեն ինչը չմոռանանք, որպեսզի լավ հասկանանք, թե ես ինչ մանիպուլյացիոն կերտորակարգային գործընթաց է գնում։ Եվ վերջի մեզ ուզում անդրադառնամ մեր Արցախի խորհրդարանի ֆրակցիաների, խմբակցությունների համատեղ հայտարարությանը, իրենք դիմել էին Հայաստանին, Սփյուռքին, Միջազգային Հանրությանը, և Հայաստանին մեկ խնդրանք էին ներկայացրել։ Խնդրել էին, որ իրենք չշեղվեն Հայաստանի Գերագույն Խորհրդի 92 թվականի հուլիսի 10-ի որոշումից, որտեղ արձանագրված էր, որ Հայաստանի որևէ իշխանություն չի կարող ընդունել մեկ որոշում, որտեղ Արցախը հայտարարվի Ադրբեջանի մաս։ Ես ըստույթյան ավարտեցի և ուզում եմ նաև մեկ հարցի վրա ձեր ուշադրությունը դարձնել։ Տեսեք, երբ այդ հայտարարակ կապիտուլյացիոն համաձայնագիրը ստորագրվեց, շատերը Հայաստանում ասում էին վերջ, այն ողբերգությունը, որ եղավ, վերջ, սա հենց հետո մեզ սպասում է խաղաղ զարգացումներ, և որևէ նոր փորձություն մեզ չի սպասում։ Մեր այդ քաղաքացիները այս ընթացքում համոզված են, որ առավել քան առիթներ են ունեցել համոզվելու, որ ոչ, քանի դեռ այս իշխանությանը մենք չենք վրընդել այս թուրք-ադրբեջանական գործակալների, ողբերգությունները շարունակական են լինելու։ Եվ ինքը իր վերանով այդ մարդը ասեց, տեսեք, այսօր շատերը Երանի են գալիս այն խայտառակ կապտերացիոն հայտարարությանը։ Այո, իհարկե այդպես է, որտև պատերազմից հետո տեղընթաց ողբերգությունները մեր համար երանելի են դարձնում այն իրավիճակը, որ մենք ունեինք պատերազմից հետո։